Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, դիտեք այս ծրագրում։ Թեղուտի հանքն անցել է ամերիկյան ընկերության, այն ղեկավարում է Կոնստանտին Սոկոլովը, ով պետքարտուղարության կողմից նշանակվել է նաև Հայաստանով անցնելիք Թրամփի ուղու առևտրային հիմնադրամի ղեկավար։ Ինչ տեսք կունենա ապագա խորհրդարանը, ինքնաբացարկի ժամկետին մի քանի օր է մնացել, ովքեր կվերցնեն եւ չեն վերցնի մանդատները։ Հակակոռուպցիոն դատարանը փոխեց Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանի խափանման միջոցը, կոռուպցիոն մեղադրանքով 10 ամիս բանտում գտնվող Ղուկասյանի նկատմամբ կիրառվել է տնային կալանք։ Կառավարությունը դարձյալ կես տարվա համար 5 միլիարդ դրամի պարգևավճար է տալու պաշտոնյաներին, ովքեր են պարգևատրվողները եւ ինչու են պարգևատրվում, հանրությանը հայտնի չէ, հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետը սա խնդիր է համարում։ Կառավարությունը հաստատել է դեպի Եվրամիություն ձգան արտահանման կարգը, բայց կկարողանան հայկական ընկերություններն ի վերջո հասնել եվրոպական շուկաներ։ Թեղուտի պղինձ մոլիբդենային հանքավայրի նոր սեփականատերը ամերիկյան ընկերությունն է, որի ղեկավարն է Կոնստանտին Սոկոլովը, նա վերջերս պետքարտուղարության կողմից նշանակվեց նաև Հայաստանով անցնելիք Թրամփի երթուղու առևտրային հիմնադրամի ղեկավար։ Դեռ ամիսներ առաջ էր Ազատությունը գրել, որ նա հետաքրքրված է վարկային պարտքի դիմաց ռուսական ՎՏԲ բանկին անցած հանքի ձեռքբերմամբ։ Փաստացի Ամուլսարի ոսկու հանքավայրից հետո սա ներկայում արևմտյան երկրորդ խոշոր ներդրումն է Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտում։ Սոկոլովը մինչ թրիփում ներգրավումը արդեն հայտնի էր Հայաստանում, որպես հեռահաղորդակցության օպերատոր Viva Armenia-ի համասեփականատեր 2024-ին նա ձեռք էր բերել ընկերության 20%-ը։ Այս մասին ծավալուն նյութը կարող եք կարդալ, այն արդեն տեղադրված է Ազատություն.am կայքեջում։ Ինչ տեսք կունենա նոր խորհրդարանը, պարզ կդառնա 4 օրից, երբ հուլիսի 21-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը բաշխի մանդատները։ Մինչ այդ, մինչև հուլիսի 20-ը ցուցակներում ընդգրկված տեխնացուները կարող են ինքնաբացարկ հայտնել։ Ուժեղ Հայաստանի ցուցակի երկրորդ կեսը դեռ օրեր առաջ է ինքնաբացարկ հայտնել, իսկ Հայաստան դաշնքից խորհրդարան չի գնա երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Նախկին նախագահ Հայաստան դաշինքի ընտրական ցուցակը գլխավորող Ռոբերտ Քոչարյանը չի վերցնի падգամավորական մանդատը, ինչպես 2021-ի ընտրություններում Ազատությանը փոխանցեց ընդդիմադիր դաշինքի падգամավորի թեկնածու Ագնեսա Խամոյանը։ Իսկ ցուցակում ընդգրկված հաջորդ 12 թեկնածուները կվերցնեն մանդատները։ Այս տեղեկությունն էլ հայտնեց Դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, որը ցուցակի երկրորդ համարն է։ Ինքնաբացարկի որոշում որևէ մեկի մասով չունենք։ 12 հոգանոց նոր խմբակցության գերակշիռ մասը 10 անդամները, 8-րդ գումարման падգամավորներ են։ Նրանց թվում է նաև Ռոբերտ Քոչարյանի կրտսեր որդին Լևոն Քոչարյանը եւս կլինի հաջորդ խորհրդարանում։ Նորեկները Էջմիածնի ավականու անդամ Սևակ Խաչատրյանն ու Երևանի ավականու ընդդիմադիր Մայր Հայաստան խմբակցությունից Մեսրոպ Մանուկյանն են։ Մենք իշխանությունը վերցնելու ենք։ Չնայած Սամվել Կարապետյանը հայտարարել էր, որ պատրաստ չէ ընդդիմության լիդերի կարգավիճակին, 29 մանդատ ստացած Ուժեղ Հայաստանը եւս խորհրդարան գնալու որոշում կայացրեց։ Հաջորդ խորհրդարանի ընդդիմադիր ամենամեծ ուժը սակայն չի շտապում իր կազմը հրապարակել։ Ուժեղ Հայաստանի ցուցակի ոչ անցողիկ տեղերի 105 թեկնածուների ինքնաբացարկի մասին ԿԸՀ-ն հայտնել է։ Առաջին 29 թեկնածուներից միայն մեկն է մանդատից հրաժարվելու մասին հայտնել՝ Արթուր Դանիելյանը։ Թեկնածուներից Էդգար Ղազարյանն էլ էր միայն նրա որոշումից տեղյակ։ Ցուցակի առաջի 29 համարից թե ովքեր կներկայացնեն ինքնաբացարկի դիմումներ, եթե կներկայացնեն, դա արդեն անհատական որոշումների տիրույթում է, այլ ոչ թե քաղաքական։ Ինչ օրակարգով են ընդդիմադիրները գնում ազգային ժողով։ Այս քաղաքական օրակարգը Նիկոլ Փաշինյանին եւ իր խմբակին իշխանությունից հեռացնելն է։ Մենք այդ օրակարգով ենք մասնակցել ընտրություններին, ստացել ենք ժողովրդի վստահությունը, մեզնից գողացվել են քվեներ եւ մեզ հաջողվել է մի մասը ստանալ մեր քվեների
Եվ այդ մասը պարտավորությունը կատարելու մեր պարտականությունները, մեր խոստումներ ընտրողների առջև։ Թե Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստանը, թե Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած Հայաստանը Փաշինյանի վարչախմբի հեռացման հարց են բարձրացնում։ Առնվազն 1 տարի անվստահության գործընթաց օրենքով չի կարելի նախաձեռնել։ Իսկ դրանից հետո ընդդիմադիր երկու խմբակցության ձայները միասին չի բավականացնում հարցն օրակարգ բերելու համար։ Իշխան Սաղաթելյանը կարծում է նոր մարտահրավերներ են Հայաստանին սպասում։ Դրանց դեմը կարծում է խորհրդարան գնալով կարելի է առնել։ Չգնալը ավելի թեթև եւ անպատասխանատու ճանապարհ է համարում։ Նույն դաշնակցությունը խորհրդարանական ուժեր Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու օրերին։ Նրանց նախաձեռնած բողոքի տարբեր գործողություններ, ինչպես հայտնի է, իշխանափոխության չհանգեցրին։ Փաշինյանը թե 2021-ին, թե այս տարի մնաց իշխանության։ Իշխան Սաղաթելյանի խոսքով իրենց գործիքակազմում նաև փողոցային պայքարն է լինելու։ Իշխանությունը փորձելու Ադրբեջանի պահանջով առաջկային փոխի սահմանադրությունը։ Մենք պետք է կարողանանք բոլոր հնարավոր քայլերով սրա դիմացը առնել։ Այս իշխանությունը գնալու է նոր զիջումների։ Հայաստանի ինքնիշխան տարածքից նոր տարածքները հանձնելու Ադրբեջանին։ Սահմանազատման, սահմանագծման անվան տակ կամ մինչև այդ անկլավների անվան տակ։ Երկիրը կանգնեցնելու է նոր անվտանգային լրջագույն խնդրի առջև։ Սաղաթելյանը պնդում էր քննարկում են երկու ընդդիմադիր ուժերով համագործակցված քայլերը։ Առանց մանրամասների մեջ մտնելու չհերքեց, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սամվել Կարապետյանը եւս հանդիպել են։ Կապ կա, աննորմալ կլիներ, եթե այդ կապը չլիներ։ Քննարկումներ կա, շփումներ կա տարբեր մակարդակներով։ Ինչ վերաբերում է պաշտոններում առաջադրումներին, օրենքով ազգային ժողովի 1 փոխխոսնակի տեխնացուին կարող է առաջադրել միայն ընդդիմադիր խմբակցությունը։ Ուժեղ Հայաստանը կառաջադրի թե ոչ, Էդգար Ղազարյանն ասաց, կորոշեն խմբակցության ձևավորումից հետո։ Քաղաքական որոշում չունեն նաև հանձնաժողովների նախագահների տեխնացուներ կառաջադրեն թե ոչ։ Մերը ԿՊ չի էլի, որ դեռ ազգային ժողովը չձևավորված հարցության նիստերով սկսեն պաշտոնների բաշխում Իշխան Սաղաթելյանի խոսքով, եթե ուժեղ Հայաստանն առաջադրի փոխխոսնակի տեխնացու կպաշտպանեն։ Երկու ընդդիմադիր ուժերով համագործակցելու ենք։ Քոչարյանի առաջնորդած ուժը եւս դեռ չի որոշելի։ Երբ իրենք հնարավորություն ունենան հանձնաժողովի նախագահի տեխնացու առաջադրել, ընդհանրապես կառաջադրեն թե ոչ, թե քանի հանձնաժողով կունենա հաջորդ ազգային ժողովը, պարզ կդառնա օգոստոսի 2-ին մեկնարկող առաջին նստաշրջանի ընթացքում։ Դրանից հետո էլ կհաշվարկվի իշխանությունն ու ընդդիմությունը հանձնաժողովի քանի նախագահի տեխնացու կարող են առաջադրել։ Այստեղ շատ էական հարցեր է, եթե հանձնաժողովի նախագահան պետք է իրեն սրտի ուզած հանձնաժողովի նախագահան ձգտեն կամ մեր թիմակիցների միջև տարբերություն դնեն, դա խնդիր է։ Թե ովքեր կղեկավարեն ընդդիմադիր խմբակցությունները, անուններ ոչ Սաղաթելյանը, ոչ Ղազարյանը չտվեցին, ասացին, որոշումը մանդատների բաշխումից հետո կհանրայնացնեն։ Իսկ բոլոր նրանք, ովքեր այս տարիների կամ ամիսների ընթացքում իրենց լեզվին ազատություն են տվել եւ հատել են մարդկային պարկեշտության բոլոր սահմանները, այն նրանց մենք առանձնահատուկ ողջավորությամբ ենք սպասում ազգային ժողովում եւ քաղաքականապես ոչնչացնելու ենք։ Խորհրդանում 64 մանդատ ստացած իշխող քաղաքացիական պայմանագրում չեն թաքցնում, սպասում են ընդդիմության հետ հանդիպմանը։ Հաջորդ ազգային ժողովի կազմը կենտրոնական ընտրական հանձնաժողովը կհայտարարի։ Առաջիկա 3 շաբթի ինքնաբացարկ հայտնելու վերջնաժամկետի հաջորդ օրը։ Տեղեկությունների համաձայն պաշտոնական արարողություն չի լինի հաջորդ շաբաթվա մեջ մանդատները ըստ ամենայնի խորհրդարան անցած 3 քաղաքական ուժերի լիազոր ներկայացուցիչներին կփոխանցվեն։ Հուլիսի 21-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստ կգումարի եւ այդ պայդրությամբ արդեն ըստ ինքնաբացարկների կհաստատի արձանագրությամբ ապագա 9-րդ գումարը խորհրդարանի առաջի կազմը։ Մի քանի գործերով անցնող Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանի խափանման միջոցը այսօր փոխարինվեց տնային կալանքով եւ 15 միլիոն դրամի գրավով։ Թեև մեղադրող կողմը պնդում էր, որ կալանքը պետք է պահպանվի, քանի որ վկաների վրա ճնշում գործադրելու հնարավորությունը պահպանվում է, դատարանի որոշմամբ Ղուկասյանը տուն ուղևորվեց քաղաքապետի աշխատանքին, սակայն տնային կալանքի պայմաններում նա չի կարողանա վերադառնալ։ Կոռուպցիոն մեղադրանքով արդեն 10 ամիս բանտում պահվող Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանն այսօր բանտից տուն կվերադառնա, բայց քաղաքապետի իր պարտականություններին վերադառնալ չի կարող։ Հակակոռուպցիոն դատարանը փոխեց նրա խափանման միջոցը, սահմանելով 3 ամսվա տնային կալանք, համակցված 15 միլիոն գրավով ու երկրից բացակայելու արգելքով։ Մեղադրել նկատմամբ կիրառված խափանման միջոց կալանքը ենթակա է փոփոխման, դատարանը որոշում է
Մեղադրյալ Վարդան Ղուկասյանի նկատմամբ որպես այլընտրանքային խափանմիջոցներ համակցված կիրառել տնային կալանքի 3-ամիս ժամկետում, որի շրջանակներում վերջինիս արգել էր ունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություններ և տվել հաղորդակցության այլ ձևերից, այդ թվում փոստային առաքանոց, շփում ունենալ այլ անձանց հետ, բնակության վայրում հյուրը տալել այլ անձանց, բացառությամբ պաշտպանների, ինչպես նաև այդ բնակարանում մշտապես գտնվող անձանց։ Ղուկասյանի նկատմամբ այլ սահմանափակումներ էլ կիրառվեցին։ Դատական նիստից հետո Գյումրիի քաղաքապետը սովորաբար լրագրողների հարցերին էր պատասխանում։ Հիմա դա էլ արգելվեց։ Փաստաբան Արամայիս Հայրապետյանը դատարանի կիրառած սահմանափակումները թվարկելով դժգոհեց, փոխվեց միայն Ղուկասյանի կեցության հասցեն։ Այն ժամանակ հրակատարական հիմնարկում էր, հիմա կլինի տանը առավել խիստ սահմանափակումներով։ Հայրապետյան, այսինքն դատարանը ընտրեց ձեր միջնորդած ամենածայրահեղ խափանման միջոցը, չընտրեց վարչական հսկողություն, ինչ առաջարկում եք դուք։ Այո, մենք առաջարկում ենք, մենք կարծում ենք, հիմա էլ ենք կարծում, որ առավելագույնը վարչական հսկողությունը բավարար էր, բայց դատարանը որպես վարույթն իրականացնող մարմին գտավ, որ այս փուլում առկա փոփոխությունների պայմաններում տնային կալանքն է բավարար։ Պաշտպանական կողմը միջնորդել էր որպես այլընտրանքային խափանման միջոց կիրառել վարչական վերահսկողություն, նաև գրավ 10-ից 15 միլիոն դրամ եւ ամենավերջում նույնիսկ տնային կալանքի տարբերակն էին դիտարկել։ Խնդրում եմ դատարանին Վարդան Ղուկասյանի նկատմամբ որպես խափանմիջոց կիրառված կալանքը փոփոխել, որպես այլընտրանքային խափանմիջոց կիրառել գրավը ողջամիտ գումարի չափով կամ վարչական հսկողություն, կամ համակցությամբ գրավ, վարչական հսկողության հետ կամ ծայրահեղ դեպքում տնային կալանք։ Մեղադրող կողմը մինչդեռ պնդում էր, որ Ղուկասյանը պետք է շարունակի կրել բանտային կալանքը, քանի որ ըստ դատախազների թեև 16 վկաների հարցաքննությունն այսօր ավարտվեց, բայց գործի վրա ազդելու ռիսկը դեռ պահպանվում է։ Իսկ մեղադրանքի կողմի կարծիքով այլընտրանքային խափանման միջոցները հնարավոր է իզորու չլինեն ապահովելու մեղադրյալի պատշաճ վարքագիծը, ուստի պատվարժան վերը նշված նկատառումներից եւ վերը նշված հիմնավորումներից ելնելով մեղադրանքի կողմը միջնորդում է մեղադրյալ Վարդան Ղուկասյանի նկատմամբ կիրառված կալանք խափանման միջոցի ժամկետը երկարաձգել ևս 3 ամիս ժամկետով։ Վարդան Ղուկասյանը, որ անցնում է մի շարք այլ գործերով, անցած հոկտեմբերին կալանավորվեց կաշառքի գործով, երբ նրա պաշտոնավարման 6-րդ ամսում իրավապահները հայտարարեցին, որ Ղուկասյանը 4 միլիոն դրամ է պահանջել գյումրեցի գործարար Սևակ Գոմցյանից, արդեն կառուցված անօրինական շինությունն օրինականացնելու համար։ Այսօր դատարանում իր խափանման միջոցի քննարկման ժամանակ Ղուկասյանն իրեն հատուկ ոճով Աստվածաշնչից մեջբերում արեց ու ամեն ինչ դատարանի խղճին թողեց։ Երբ որ իրոջը խաչում էին, ինքը ասում էր, հայր, ներեք սրանց նեղերը, զի ոչ գիտեք, զի ինչ գործել։ Ամբողջ աշխարհի ջրերը ստեղծողը մինչև հիմա որ ջուրը ստեղծել է, մենք խմում ենք։ Խաչի վրա ջուր ուզեց, մարդիկ քացախ տվեցին։ Եվ այնտեղ եւ միտեղ ասում է, թե եթե մի երեսի կխփել մյուսն է դեր, այդ եղբայրը։ Մենք իրար եղբայրներ ենք, որովհետեւ մենք խոսում ենք հայոց լեզուն, մենք մկրտված ենք սուրբ առաքելական եկեղեցով եւ ուզում եմ այդ սկզբունքով մենք մեկս մյուսից նայենք եւ ասենք, ես մի բան եմ ասելու, ովքեր որ իմ նկատմամբ չար են տրամադրված, թող Աստված իրանց նորողամտությամբ նայի եւ արժանացնե իմացություն տա եւ արժանացնե իրոք աճակողմյան դասին, ես որպես հավատացյալ մարդ Էկրան բան եմ ասում, մնացածն է ձեր խրջով ոնց գիտեք այդպես արեք։ Որ այսօր Գյումրիի քաղաքապետը բանտից տուն է գալու 2 օր առաջ Ղուկասյանի առաջին տեղակալ փեսաներ ակնկալում։ Սպասում ենք, տեսնենք։ Ինչին եք սպասում։ Ամսու 17-ին, որ կարողանանք արտար վճիր կայանա եւ պարոն Ղուկասյանը գա եւ մասնակցի իր աշխատանքներին։ Թեև Ղուկասյանի խափանման միջոցը փոխվեց, բայց նա չի կարող վերադառնալ քաղաքապետի իր աշխատանքին տնային կալանքի պայմաններում։ Իր մանդատ վերցնել չվերցնելը հենց աներոջ խափանման միջոցի փոփոխությամբ պայմանավորող Առաքելյանը, որ ուժեղ Հայաստանի ցուցակով է անցնում խորհրդարան, այսօր Ազատությանը փոխանցեց, որ մանդատի հարցում դեռ որոշում չունի։ Հենց Առաքելյանն է այս 10 ամիսներին փոխարինել Ղուկասյանին քաղաքապետի պաշտոնում։ Այսօր ոստիկանական հսկողությամբ Ղուկասյանը կտեղափոխվի տուն, որից հետո արդեն պրոբացիոն ծառայությունը կսահմանի վերահսկողություն։ Իդեպ, 1 շաբաթ առաջ էլ Վարդան Ղուկասյանի որդու Սպարտակ Ղուկասյանի բանտային կալանքն էր փոխարինվել տնայինով։
Արդեն ավելի քան մեկ շաբաթ է, ինչ Մայր Հայաստան կուսակցության անդամ Բարգավաճ Հայաստանի պատգամավորի թեկնածու Արեգնաս Մանուկյանը կալանավորված է։ Նա մեղադրվում է մայիսի վերջին կալանավորված Անդրանիկ Թևանյանի գործով։ Իրավապահների մեղադրանքից ենթադրվում է, որ Արեգնաս Մանուկյանն է Թևանյանին պետական գաղտնիք պարունակող տեղեկություն փոխանցել ազգային ժողովում սահմանազատման թեմայով անցկացված փակ նիստից։ Ընդդիմադիր գործիչը մեղքը չի ընդունում, գործը համարում է քաղաքական հետապնդում։ Կալանքին զուգահեռ նաև տեսակցությունների արգելք կա։ Մանուկյանը զրկված է անգամ իր անչափահաս դստեր եւ տարեց մոր հետ հեռախոսով խոսելու հնարավորությունից։ Այն հոգեբանական տրավման, որ ինքը պատճառում է այդ երեխային, որևէ ռեաբիլիտացիայի ենթակա չի լինելու։ Դատարանը արգելել է ընդդիմադիր Մայր Հայաստան կուսակցության կալանավորված անդամ Արեգնաս Մանուկյանին խոսել անգամ 13 տարեկան երեխայի հետ։ Բանտից տարածած ուղերձում նախկին պատգամավորը իր նկատմամբ կիրառվող վերաբերմունքը որակել է անմարդկային եւ ցնցող։ Ես այսօր բացարձակապես մեկուսացած եմ աշխարհից եւ զրկված եմ նույնիսկ 13-ամյա դստերս ու 85-ամյա մորս հետ հեռախոսով խոսելու հնարավորությունից։ Արեգնաս Մանուկյանի փաստաբան Տաթևիկ Սողոյանն Ազատության հետ զրույցում այսօր պնդեց ընդդիմադիր գործչին կալանավորելու ու հարազատների հետ շփման արգելք սահմանելու դատարանի որոշումը խոսում է քաղաքական հրահանգով պատժիչ քայլերի մասին։ Հասկանում ենք, որ այստեղ կա ուղիղ բնականաբար քաղաքական հրահանգ։ Եվ այդ քաղաքական հրահանգի պատժիչ, լրացուցիչ, ռեպրեսիվ գործիքակազմի ամենավառ ապացույցը այդ մանկահասակ, այսինքն դեռահասության տարիքում գտնվող երեխայի հետ շփման արգելքն է։ Լավ, որ դատավարական շահն է, ես անունակ եմ այստեղ ուղղակի բացատրելու, անկարող եմ բացատրելու, թե որ դատավարական շահն է պահանջելու, որպեսզի մայրը չշփվի իր 13 տարեկան աղջկա հետ։ Այդ ինչ պետք է անի, ոնց պետք է 13 տարեկան աղջկա հետ խոչընդոտի վարույթի քննության։ Մենք հասկանում ենք, որ այստեղ անտեսված է առաջին հերթին երեխայի լավագույն շահը։ Մայր Հայաստան կուսակցության անդամ Արեգնաս Մանուկյանը կալանավորվեց հուլիսի 9-ին պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակելու մեղադրանքով։ Փաստաբանի պնդմամբ քննչական մարմինն առանց փաստեր ներկայացնելու ենթադրել է, որ ազգային ժողովի պատգամավոր Արեգնաս Մանուկյանը 2024 թվականին մասնակցելով ազգային ժողովի փակ նիստին պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ է փոխանցել իր կուսակցության ղեկավար Անդրանիկ Թևանյանին։ Կալանքի նիստերը փակ են եւ Ազատությունը հնարավորություն չի ունեցել ծանոթանալու մեղադրող կողմի հիմնավորումներին։ Գագիկ Ծառուկյանի առաջնորդած Բարգավաճ Հայաստանի նախընտրական ցուցակի երկրորդ տեղում ընդգրկված Թևանյանը կալանավորվեց նախընտրական շրջանում մայիսի 23-ին լրտեսության եւ պետական դավաճանության հոդվածներով։ Նա եւս մեղքը չի ընդունում, պնդելով, որ քաղաքական հետապնդման է ենթարկվում։ Այս գործի շրջանակներում կալանավորված Արեգնաս Մանուկյանի փաստաբան Տաթևիկ Սողոյանը սակայն պնդում է, որ որևէ փաստ չկա, որ Մանուկյանը մասնակցել է խորհրդարանի այդ փակ նիստին։ Մանուկյանը ինքն էլ պնդում է, թե չի հիշում, որ մասնակցել է դրան։ Սահմանազատման հարցով փակ նիստին մասնակցել էին արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու Սահմանազատման հանձնաժողովը ղեկավարող փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Հիմա քննչական մարմնի ամբողջ թեզը կայանում է նրանում, որ ենթադրաբար այդ տեղեկատվությունը պետք է փոխանցած լիներ Տիկին Մանուկյանը։ Բայց ենթադրության հիմքով մարդուն կալանավորել այդ չափանիշով բնականաբար եւ քննչական մարմինը նշում է, որ ենթադրաբար, այո, փաստական տվյալներ մատնանշված չեն։ Փաստական տվյալներ մատնանշված չեն, որ հենց ինքն է փոխանցել, այսինքն ամեն ինչը անուղղակի, ասում ենք, քանի որ միևնույն խմբակցությունից են եղել, միևնույն կուսակցությունից են եղել, մտերիմ հարաբերություններ են եղել։ Արեգնաս Մանուկյանը նախորդին բանտից պնդել է, մեջբերում եմ, որևէ հանցանք չի կատարել, ընդամենը քաղաքական հետապնդման է ենթարկվում։ Ես չեմ արել ոչինչ, որի համար իրավական կամ նույնիսկ բարոյական պատասխանատվության պիտի կանչվեմ։ Ես հասկանում եմ, որ շատերդ գուցե շփոթված եք պետական գաղտնիքի խորհրդավոր շղարշից, շատերդ կաշկանդված եք զգում նման մեղադրանքի լոգ գոյությունից, բայց վստահեցնում եմ ձեզ, որ ժամանակն ու փաստերը ապացուցելու են իմ անմեղությունը։ Ըստ Տաթևիկ Սողոյանի դատարանն ընդունել է, որ հիմքեր չկան ենթադրելու, թե Արեգնաս Մանուկյանը փախուստի կդիմի եւ նոր հանցանք կկատարի։ Դատարանը միայն համարել է, թե նա կարող է խոչընդոտել գործի քննությանը։ Միայն այս մեկ հիմքով եւ միջին ծանրության մեղադրանքի համար անչափահաս երեխայի մորը կալանավորելը փաստաբանը անթույլատրելի է համարում, նշելով, որ դատավորը կարող էր խափանման այլ միջոց կիրառել, օրինակ գրավ։
Փաստաբանը մեկ այլ հանգամանք էլ է մատնանշում, եթե իրավապահների կողմից մատնանշված ենթադրյալ հանցանքը տեղի ունեցել 2024-ին, ապա ինչու այդ մասին հիշեցին միայն նախընտրական շրջանում եւ այն էլ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո։ Վարչապետը քարոզարշավի ժամանակ էր հայտարարել, թե ԱԱԾ-ն հանցագործության մասին հաղորդում կներկայացնի քննչական կոմիտե Անդրանիկ Թևանյանի դեմ հայրենիքի դավաճանության մեղադրանքով գործ հարուցելու համար։ Հանցանքեր պետության դեմ, ինչու եք դուք հանցագործներին թողում, որ ազատ շրջեն քաղաքական գործունեությամբ զբաղվել եւ այլն եւ այլն։ Իդեպ փաստաբանը նաեւ ահազանգում է ձերբակալվող, ապա կալանավորվող անձանց նկատմամբ կիրառվող անմարդկային պրակտիկայի մասին, ինչի միջով անցել է նաեւ 46-ամյա Արեգ Նազմանոկյանը։ Փաստաբանը նշում է, որ վաղ առավոտյան ներխուժելով ձերբակալվողի տուն, իրավապահները թույլ չեն տալիս, որ անձը իր հետ հագուստ եւ սնունդ վերցնի եւ մի ամբողջ օր սոված առանց հագուստի տարապում է հակահիգենիկ պատշախցերում։ Այնուհետև տանում են դատարան։ Դատարանում պահում են շատ վատ պայմաններում, խցերում, այդ պահման վայրերը, դրանք այսպես նեղ վանդակատիպ տարածություններ են, խիստ հակահիգենիկ պայմաններում գտնվող, ոչ կարելի է նստել, ոչ կարելի է, չգիտեմ, պարկել այդ բաներում, ու մոտավորապես 5-6 ժամ Արեգ Նազմանոկյանը անցկացրել է այդ խցում, առանց սնվելու եւ առանց հագուստ ստանալու հնարավորության։ Փաստաբանի փոխանցմամբ հակամարտկային այս վերաբերմունքի մասին նախկին պատգամավոր Արեգ Նազմանոկյանը տեղյակ է պահել նաև մարդու իրավունքների պաշտպանին։ Կառավարությունը այս տարվա առաջին 6 ամսվա համար պաշտոնյաներին 5 միլիարդ դրամի պարգևավճարներ կբաժանի։ Որոշման նախագիծը կառավարությունը հաստատել է չզեկուցվող հարցերի հետ։ Բայց թե յուրաքանչյուր պաշտոնյա ինչքան կստանա կամ ինչու կստանա այդ պարգևավճարը հանրությանը հասանելի չէ։ Պարգևավճարների չափը պաշտոնյաները հորդորում են իրենց հայտարարագրերում փնտրել մոտ 1 տարուց, իսկ կատարողականները, որոնց հիման վրա էլ տրվում են պարգևավճարները, հրապարակային չեն։ Հիմնականում ոչ թե հետաքրքրում է եւ երևի նաեւ հանրությանը, թե կոնկրետ Պողոսը ինչքան ստացավ, այլ ինչի համար ստացան։ Պետական պաշտոնյաներին պարգևատրելու կառավարության որոշումը խնդրահարույց է որակում հակակոռուպցիոն փորձագետ Վարուժան Հոկտանյանը։ Նրա գնահատմամբ քաղաքական կոռուպցիայի կասկած կա։ Հարկատուների գրպանից նորից միլիոներով պարգևատրելու են պաշտոնյաներին, այդպես էլ հանրությանը հստակ չբացատրելով ինչի համար, ասում է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետը։ Թափանցիկության խնդիր կա։ Կառավարության երեկվա նիստում հաստատվեց նախագիծը։ Այս տարվա առաջին կիսամյակի աշխատանքի համար պետական պաշտոնյաները 3 անգամ պարգևավճար կստանան։ Գումարը նրանց հաշիվներին կփոխանցվի հուլիսին, սեպտեմբերին ու նոյեմբերին։ Պետբյուջեից կհատկացնեն 5 միլիարդ դրամ։ Նախագիծը չզեկուցվող հարցերից էր ու գործադիրի նիստում չքննարկվեց։ Չմոռանանք, որ աշնանը հաջորդ փուլն է, արդեն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են եւ պետք է նաեւ լոյալություն, որպեսզի այդ ընտրություններում էլ ձեռք բերվի անհրաժեշտ արդյունք։ Սա էլ կա, այսինքն քաղաքական բաղադրիչներ կա։ Պարգևավճարները պաշտոնյաներին տրամադրվելու են նրանց կատարած աշխատանքի գնահատականների հիման վրա, ինչը հանրությանը հասանելի չէ։ Կարող է պատահի, որ հանրությունը եթե նայի դա, ասի, որ գիտեք, առաջանան, այսպես ասած, հարցեր, որ այնքան էլ այնպես չի արվել, որ դրա համար արժանի լինեին պարգևավճար ստանալու։ Ու դրա համար իմ մոտ նորից այն տպավորությունն է, որ մենք գործ ունենք ուղղակի պետական համակարգում ցածր աշխատավարձերը, համատաբար ցածր աշխատավարձերը ինչ որ այդ պարգևավճարների միջոցով կոմպենսացնելու, ավելի մի քիչ բարձրացնելու, որ երևի կադրերի հոսանություն չլինի, եւ իհարկե այստեղ կարող է լինել նաեւ քաղաքական բաղադրիչ, լոյալություն քաղաքական ի վերջո։ Ովքեր են ստանալու, որքան ու որ արդյունավետ աշխատանքի դիմաց հայտնի չէ։ Արդյոք դա շարքայիններին հասնում է թե ոչ, եթե հասնում է ինչքան է հասնում։ Սա նույնպես շատ կարևոր է, եթե դա այսպես ասած կենտրոնանում է միայն վերևի օղակների վրա, սա հստակ քաղաքական կոռուպցիայի ռիսկը այստեղ շատ ավելի մեծ է դառնում։ Շռայլ պարգևավճարի որոշումը Փաշինյանի կառավարությունում նորություն չէ։ Անցած տարեվերջին պատգամավորների հաշվեհամարներին փոխանցվել էր շուրջ 3 միլիոն դրամ։ Նախարարները մինչև 7 միլիոն դրամ էին ստացել։ Արդարադատության նախարարն էր իր ստացած պարգևավճարի չափը հրապարակել լրագրողների հետ զրույցում, իսկ գործադիրի ղեկավար Փաշինյանը 12 միլիոն դրամ էր ստացել։
պետական որոշման շրջանակներում ես ամսական, եթե չեմ սխալվում, 1.5 միլիոն դրամի չափով վարձատրության ավելացում եմ ունեցել։ Փաշինյանը պարզաբանել էր, թե կառավարության բարձրաստիճան պաշտոնյաները միլիոնավոր պարգևավճարներով զսպում են իրենց կոռուպցիոն գայթակղությունները։ Հայաստանի ներդրումային միջավայրը էականորեն փոխվում է։ Շատ էականորեն է փոխվում եւ Հայաստանի Հանրապետություն հոսելու են մեծ ներդրումներ եւ մեծ մրցակցություն է առաջանալու Հայաստանի Հանրապետությունում իրականացնելու ներդրումային ծրագրեր եւ այս առումով մեր գնահատականն այն է, որ կոռուպցիոն ռիսկերը էականորեն կարող են մեծանալ եւ մենք այդ թվում պետական պաշտոնյաներին եւ պետական համակարգը պետք է կարողանանք պաշտպանել կոռուպցիոն ռիսկերից։ Շուրջ 22% աղքատություն ունեցող Հայաստանի վարչապետն ու նախարարները թե քանի միլիոնով կպարգևատրվեն այս անգամ հայտնի կդառնա նրանց հաջորդ տարվա հայտարարագրերից։ Շատ կարևոր հարց է, արդյոք ներքին օղակների ծառայողներին այս 13 միլիոն դոլարից բաժին կհասնի։ Ըստ արժանվույն, շեշտում է Վարուժան Հոկտանյանը։ Ըստ նրա, սա էլ պետք է թափանցիկ լինի։ Մոսկվայում այսօր կայացել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հանդիպումը Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Հանդիպումից հետո Լավրովը հայտարարել է, թե Ռուսաստանն ակնկալում է, որ 3 գումարած 3 տարածաշրջանային խորհրդակցական ձևաչափով նախարարական հերթական հանդիպումը տեղի կունենա մոտ ապագայում, իսկ Բաքվում թե Երևանում կպարզվի քննարկումների ընթացքում։ Իր հերթին Բայրամովը հայտարարել է, որ Բաքվի եւ Երևանի միջև դե ֆակտո խաղաղություն է, պնդելով, թե հայ-ադրբեջանական կարգավորմանը նպաստել են Բաքվի նախաձեռնությունները։ Չնայած այս հայտարարություններին Բաքուն հրաժարվում է ստորագրել հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը, ստորագրման նախապայման համարելով Հայաստանի սահմանադրության փոփոխությունը։ Ռուսաստանի կողմից հայկական ձկնամթերքի ներկրումը արգելելուց հետո այժմ փորձ է արվում այն դեպի Եվրամիության երկրներ արտահանել։ Ըստ էկոնոմիկայի նախարարի Եվրամիության շուկա մտնելու համար իրավական եւ տեխնիկական հարցերն են կարգավորվում։ 5 ընկերության համար ըստ նախարարի արդեն կանաչ լույս կա, բայց տեսնենք թե ինչպես են արտահանման բազմամյա ուղու փոփոխությանը վերաբերվում հենց այդ ընկերությունները եւ որքանով են պատրաստ իրենց ձկնամթերքը Եվրամիության շուկաներ արտահանել։ Կայումս ԵՄ երկրներ արտահանելու նպատակով արդեն իսկ փաստացի 5 ընկերություն ցուցաբերել է հետաքրքրություն եւ սպասում է մեր որոշմանը։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի խոսքով կառավարությունն արդեն հաստատել է այն կանոնակարգերը, որոնք հնարավորություն կտան հայկական ձկնաբուծական ընկերություններին իրենց սառեցված ձուկն ու ձկնամթերքը Եվրամիության երկրներ արտահանել։ Ընկերություններն արդեն կարող են գրանցվել ԵՄ համապատասխան համակարգում, ստանալ անհրաժեշտ առողջության սերտիֆիկատներն ու թույլտվությունները, ապա սկսել արտահանումը։ Էլեկտրոնային եղանակով գնալու են ՍԱՏՄ բիզնեսից, որից հետո ընթացակարգեր կա 3 օրվա ընթացքում, հետո 15 օրվա ընթացքում ՍԱՏՄ-ն ստուգումներ համապատասխան կիրականացնի, որից հետո այդ փաստաթղթերը, երբ որ արդեն կուղարկվի եվրոպական համակարգ, այնտեղից մեր տնտեսվարողը ստանալու է կոդ։ Ոչ մի բան, մի հատ կոդ է էլեկտրոնային ստանալու, որի մեջ այդ ամբողջ պատմությունը կա, մուտք անելու այդ համակարգ եւ ցանկացած երկրում եվրոպական միության եւ Երևանից այդ կոդը մուտք անելու, տեսնելու են այդ կազմակերպության բոլոր տվյալները եւ ինքը կարողանալու է արտահանում իրականացնել։ Թեև ըստ էկոնոմիկայի նախարարի արդեն 5 ընկերություն հետաքրքրություն է ցուցաբերել, Սննդի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարը նշեց կառավարության երեկվա նիստից հետո դեռ պաշտոնապես միայն 1 դիմում են ստացել։ Այդ մեկ ընկերության հետ մեզ կապ հաստատել չհաջողվեց։ Եվրոպական երկրներ արտահանել ցանկացող մյուս ընկերությունները նույնպես պետք է գրավոր դիմեն ՍԱՏՄ, որովհետև հենց այս մարմինն է տնտեսվարողներին գրանցելու Եվրամիության առևտրի վերահսկման համակարգում։ Նույն ընթացակարգով գնում, այսինքն ինքը որևէ բարդություն իրենից չի ներկայացնում, բոլոր այն տնտեսվարողները, որոնք իրագործել են արտահանումներ, սա իրանց համար ծանոթ ընթացակարգ է, ծանոթ քայլեր են ստեղ, մի բանը, որը ավելացել է, այդ առաջի փուլում, առաջին անգամ թրեսիսում գրանցվելու հարցն է։ Վանկա Retail Group ձկնաբուծական ընկերության հիմնադիր Ռաֆայել Պողոսյանն ազատությանն ասաց, ֆինանսական լուրջ վնասներ են կրել ռուսական սահմանափակումներից հետո։ Շուրջ 30 տարի իր արտադրած ծիածանափայլ իշխանն ամբողջությամբ արտահանել է միայն Ռուսաստան, իսկ հիմա վստահ չէ կկարողանա արագ մուտք գործել Եվրամիության շուկա։ Նրա խոսքով Եվրոպայում մրցակցությունը շատ բարձր է, իսկ Հայաստանում ձկան կերը
գրեթե կրկնակի թանկ է։ Սրա հետևանքով, ասում է, եվրոպացի արտադրողն ի սկզբանե առավելություն ունի, մրցակցային անհավասար պայմաններ են, իսկ ձկան արժեքի շուրջ 85%-ը ձևավորվում է հենց կերի հաշվին։ Թեև պետությունն այժմ արտահանվող յուրաքանչյուր կիլոգրամ ձկան համար 820 դրամ աջակցություն է տրամադրում, Պողոսյանի համոզմամբ դա բավարար չէ։ 30 տարի ստեղծած շուկան մի քանի ամսում չես կարող փոխարինել։ Դրա համար առնվազն 5 տարի է պետք։ Դրական եմ գնահատում, ես քայլ է որպես նոր շուկա, բայց համարում եմ, որ բիզնեսի տեսանկյունից այս պահին անհնարին է։ Մենք մի դեպքում կարանք արտահանենք Եվրոպա, երբ որ որոշում ենք, որ գնում ենք լիկվիդացիա։ Ինչ խմբականագործ արտադրում ենք, դա վերանայենք, էժանով բարձենք ուղարկենք Եվրամիություն, մի քիչ ինչ-որ խմբականակն է, այսինքն տնանք ով իր գլուխը ոնց ապա։ Ռուսական սահմանափակումներից տուժել է նաև ձկնաբույծ Արթուր Հակոբյանի բիզնեսը։ Նա զբաղվում է նաև ձկնկիթի արտադրությամբ, հայկական շուկայում էլ է դրանք վաճառում։ Հիմա մտադիր է իր արտադրանքը արտահանել նաև Եվրամիության երկրներ։ Պատրաստվում է գրավոր դիմել Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմին։ Մեծ սիրով երկար ենք սպասել այսօրվան։ Դու քիչ քանակ լինի, բայց որակի կվաճառ։ Ձեզ ինչ աջակցություն է հարկավոր։ Փաստաթղթային այդ ճանապարհը, որ ցած կանանչ լինի իմ համար, չչարչարվեմ, այս կողմ ենք, կողմ ամեն ինչ եթե կանոնավորվի անեմ, ոչ մի բան էլ ինձ պետք չի մնացած։ Պատրաստ ենք մենք։ Բայց որ Արթուր Հակոբյանն ու մյուս տնտեսվարողներն օգտվեն այս նոր հնարավորությունից ու իրենց ապրանքն առանց խոչընդոտի հասցնեն Եվրամիության երկրներ, ըստ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի, միայն ՍԱԱՏՄ-ում գրանցվելն ու անհրաժեշտ կոդը ստանալը բավարար չէ։ Կառավարության երեկվա նիստում Մհեր Գրիգորյանը դիմելով էկոնոմիկայի նախարարին ու ՊԵԿ նախագահին ասաց, եվրոպական մաքսային մարմինները թվային եղանակով պետք է կարողանան տեսնել ոչ միայն արտահանողի փաստաթղթերը, այլև հետևել բեռի ամբողջ ճանապարհին, համոզվելու համար, որ Հայաստանից դուրս եկած նույն բեռն է հասել Եվրամիության սահման։ Հակառակ դեպքում բեռները կարող են ուղարկվել լրացուցիչ զննման, իսկ դա ժամանակ է ու ծախս։ Այդ կոդը նաև ենթադրում է, որ այդ ապրանքը պիտի կապարակնքվի այդ կոդով եւ այդ կապարակնքով անցնի ԵՄ սահման, որը մենք ոչ մի կերպ չենք կանում։ Մենք կապարակնիկների հարցը այդպես էլ չլուծեցինք։ Եթե շարունակենք չլուծել, ես կարծում եմ, որ անկախ մեր բոլորիս եւ ձեր մասնավորապես ջանքերից մենք խնդիրը չենք լուծելու։ Հիմնական խնդիրը մեր ապրանքների հետագծելիությունն է, որովհետեւ այդ կոդի տակ մաքսավորը եթե չի տեսնում կապարակնիկ էլեկտրոնային, ինքը միանգամից իրավունք ունի ենթադրել, որ այնտեղ ոչ թե ձուկ է, այլ օրինակ հավ։ ՊԵԿ նախագահ Էդուարդ Հակոբյանն արձագանքելով փոխվարչապետի մտահոգություններին ասաց, ապրանքների հետագծելիությունը երկու բաղադրիչ ունի՝ փաստաթղթային ու ֆիզիկական։ Նրա խոսքով Հայաստանն արդեն դիմել է Եվրամիության թվային տրանզիտի համակարգին միանալու համար, իսկ հաջորդ քայլը բեռների շարժի հետագծելիության ապահովումն է, մինչև Եվրամիություն։ Մհեր Գրիգորյանն էլ ընդգծեց. Ես կարծում եմ, պիտի շատ արագ ու զուգահեռ շատ արագ այդ խնդիրը լուծել։ Պետեկամուտների կոմիտեն հրապարակել է ներկրման և արտահանման տվյալները առաջին 3 ամիսների համար։ Ու թեև Ռուսաստանի տնտեսական սահմանափակումները սկսվել են այդ եռամսյակից հետո, այսինքն վիճակագրությունը դեռ դրանք ցույց չի տալիս, բայց արդեն իսկ երևում է, որ Ռուսաստանի հետ առևտրի կառուցվածքում փոփոխություններ կան։ Օրինակ, Հայաստանն այս տարեսկզբին Ռուսաստանից շատ ավելի քիչ նավթամթերք է ներկրել, քան անցյալ տարվա առաջին եռամսյակում։ Փոխարենը չի փոխվում Ադրբեջանի հետ նոր սկսված առևտրի կառուցվածքը։ Հայաստանը Ադրբեջանից նավթամթերք է գնում, Ադրբեջանը Հայաստանից դեռ որևէ ապրանք չի ներկրել։ Այս տարվա առաջին եռամսյակում Հայաստանն Ադրբեջանից շուրջ 6.4 միլիոն դոլարի նավթամթերք է ներկրել, սակայն հարևան երկիր չի արտահանել գեթ $1 ապրանք։ Չնայած դեռ ամիսներ առաջ պաշտոնյաների արած հայտարարություններին, թե շուտով հայկական ապրանքներն էլ ադրբեջանական շուկա կհասնեն, պետական եկամուտների կոմիտեի հրապարակած պաշտոնական վիճակագրության համաձայն դեպի Ադրբեջան տարվա առաջին եռամսյակում ընդհանրապես արտահանում չի եղել։ Ադրբեջանից դեպի Հայաստան ներմուծում կա, հույս ունեմ Հայաստանից դեպի Ադրբեջան էլ արտահանում կլինի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունից անցել է արդեն շուրջ 7 ամիս։ Այս ընթացքում կառավարությունը տեղեկացրեց, թե կողմերը ցանկեր են փոխանակել, թե ինչպիսի ապրանքներով են հետաքրքրված։ Աղվերանի հյուրանոցներից մեկում հայկական բիզնեսի ներկայացուցիչները հանդիպեցին Ադրբեջանի փոխվարչապետի գլխավորած պատվիրակության հետ, սակայն այդպես էլ արտահանում կազմակերպել չի հաջողվում։ Երկու երկրների միջև առևտրային սալդոն 100%-ով հարևան երկրի օգտին է։ Կա այդպիսի ապրանք, կոնկրետ հայտ եղել է եւ կոնկրետ հետաքրքրություն է եղել
բանի փայլատի տեղի նկատմամբ եւ կոնկրետ կոդի փայլատի տեղի համար ադրբեջանական կողմը խնդրել է կոնկրետ գին եւ մեր արտադրողը տվել է, այսինքն ամենա երկար բանակցությունը, որ գնացել է, այսինքն ցանկերը փոխանակվելուց հետո դա եղել է, որ այսինչ հաստության փայլատի տեղը մեզ հետաքրքրում է։ Ոչ միայն էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն էր ամիսներ առաջ այսպիսի հայտարարություններ անում, այլև արտաքին գերատեսչություններ աղվերանում կայացած հանդիպումից հետո տեղեկացրել, թե կողմերի գործարարները քննարկել են փոխադարձ առևտրի վերաբերյալ հարցեր։ Արդեն հասանելի են դեպի Հայաստան մատակարարումների եւ Հայաստանից արտահանումների ավելի հստակ տվյալները, որ ապրանքից ինչքան է Հայաստան մտել, կոնկրետ ապրանք որքան են արտահանել այս կամ այն երկիր։ Թեև պետական եկամուտների կոմիտեի հրապարակած վիճակագրությունը չի արտացոլում նախընտրական շրջանից սկսած Ռուսաստանի տնտեսական սահմանափակումները, սակայն երևում է, Ռուսաստանի հետ առևտրաշրջանառության կառուցվածքում որոշ փոփոխություններ են եղել։ Օրինակ, այս տարվա առաջին եռամսյակում Հայաստանը Ռուսաստանից շատ ավելի քիչ նավթամթերք է ներկրել, քան անցյալ տարվա նույն ժամանակահատվածում։ Ծավալն ավելի քան 3 անգամ փոքր է, թեև այն զգալիորեն ավելի մեծ է Ադրբեջանից մատակարարումների ծավալից։ Եթե Հայաստանի իշխանություններին հաջողվում է դիվերսիֆիկացնել վառելիքի ներկրումն ու Ռուսաստանի մասնաբաժինը փոքրանում է, ցորենի պարագայում ուղիղ հակառակ պատկերն է։ Հայաստանը կախվածություն ունի ռուսական ցորենից ու այս տարվա առաջին եռամսյակում էլ ավելի շատ է ներկրել, քան անցած տարվա նույն ժամանակահատվածում։ 3 ամսվա ընթացքում շուրջ 20 միլիոն դոլարի ռուսական ցորեն է Հայաստանի շուկա մտել։ Անցած տարվա նույն ժամանակահատվածում ծավալը 16.5 միլիոն դոլարի չէր հասել։ Պաշտոնական վիճակագրությունն ուղիղ հակասում է էկոնոմիկայի նախարարի խոսքերին, որը նախընտրական շրջանում պնդում էր, թե դեպի Հայաստան մատակարարման աղբյուրները դիվերսիֆիկացված են։ Հայաստանի Հանրապետությունը ունի անհրաժեշտ պաշարներ, Հայաստանի Հանրապետությունը ունի դիվերսիֆիկացված մատակարարման աղբյուրներ, Հայաստանի Հանրապետությունը ստանում է եւ կստանա կայուն ցորեն եւ այդ մասով մեր քաղաքացիները որևէ մտահոգություն ունենալ չեն կարող, ամեն ինչ կառավարելի է։ Հայաստանից Ռուսաստան արտահանումների վիճակագրությունը մի շարք զգալի փոփոխությունների մասին է փաստում։ Այս տարվա առաջին եռամսյակում օրինակ բույսերի ընդամենը 3 հատ արմատ է ռուսական շուկա մտել։ 2025-ի նույն ժամանակահատվածում քանակը մոտ էր 400,000-ին։ Ծառերի սածիլների արտահանումը նույնպես շեշտակի նվազել է։ Շուրջ 420,000 հատի համեմատ գրեթե 140,000 հատ։ Հայկական ծաղիկների ներկրման սահմանափակումներ ռուսական կողմը շատ ավելի վաղ սկսեց կիրառել։ Այժմ տվյալները փաստում են գումարային արտահայտությամբ ծավալների շեշտակի նվազման մասին։ Նախորդ տարվա առաջին եռամսյակի շուրջ 31 միլիոն դոլարի համեմատ գրեթե 8.5 միլիոն դոլար։ Ավելի քան 110 անգամ նվազել է կարտոֆիլի արտահանումը։ Այժմ ըստ էության հայկական ամբողջ գյուղմթերքի, ծաղիկների, հանքային ջրերի եւ ալկոհոլային խմիչքների մի շարք տեսակների արտահանումը Ռուսաստան արգելված է։ Այսինքն արդեն հաջորդ վիճակագրությունը նաև այդ սահմանափակումների վերաբերյալ տվյալներ կներառի։ Նորություն են նաև էլեկտրոնիկայի վերաարտահանման ծավալներում արտացոլված փոփոխությունները։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն ամիսներ առաջ առանց կաշկանդվելու թվարկեց, թե արևմուտքի հորդորով այլևս որ ապրանքները Ռուսաստան չեն վերաարտահանում։ Հեռուստացույցի ու սմարթֆոն ժամացույցի վերարտանում, դրանք նախկինում չեն եղել, հետո ինչ-որ պահ եղել են, հիմա նորից չկա։ Օրինակ նույն սմարթֆոն ժամացույցը մենք տարվա ընթացքում այդ կոդը արգելել ենք վերարտահանում տեղի ունենա, որովհետև եվրոպական գործընկերները դրա մասին մեզ խնդրել են։ Մենք նաև կոմունիկացրել ենք Ռուսաստանի գործընկերների հետ, այսինքն այդ մասը շատ թափանցիկ է եւ աշխատանքը այդ առումով տարվում է։ 2025-ի առաջին եռամսյակում Հայաստանից Ռուսաստան 182,000 հատ հեռուստացույց էին վերաարտահանել։ Այս տարվա հունվար-մարտ ամիսներին 4,200 հատ։ Մինչդեռ բջջային հեռախոսների ապրանքախմբում վերաարտահանման ծավալները նույնիսկ աճել են։ 3 ամսվա ընթացքում ավելի քան 220 միլիոն դոլարի հեռախոս, մոդեմ կամ դրանց մասեր են Ռուսաստան վերաարտահանել։ Անցած տարվա նույն ժամանակահատվածում գումարը գրեթե 190 միլիոն դոլար էր։ Չնայած փոփոխություններ կան, էլեկտրոնիկա վաճառող Mobile Center Art ընկերությունը շարունակում է մնալ Հայաստանի ամենախոշոր հարկատուն։ 3 ամսվա ընթացքում գրեթե 60 միլիոն դոլար են վճարել։ Քիչ առաջ Շիրակի մարզում տեղացել է ուժեղ կարկուտ, Սառնաղբյուր գյուղում նկատվել է նաև պտտահողմ։ Այս անգամ կարկուտը զգալի վնասներ է հասցրել Շիրակի մարզի Անի տարածաշրջանի գյուղական համայնքներին։ Խոշոր կարկուտը վնասել է ցանքատարածություններ, տնամերձեր եւ այգիներ, կոտրել է մեքենաների ապակիներ։ Հայ-թուրքական սահմանին գտնվող գյուղերում ընդամենը մի քանի օրից սկսվելու էր բերքահավաքը։ Շիրակի մարզում այս տարի սա ուժեղ կարկուտի արդեն 5-րդ դեպքն է։
տելեֆոնը բերի քաշն քրճի։ Սկանն ենք նախատեսել այսօրվա համար, նորություններին հետևեք ազատություն.am կայքեջում եւ սոցիալական մեդիայի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը եթերում կլինի երկուշաբթի երեկոյան ժամը 8-ին։ Հաջողություն։